Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, հավաքվել ենք քննարկելու Հայաստանում ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարման համակարգի ներդրման մեր օրակարգը և ժամանակացույցը, և ընթացքի մեջ է նաև մի շարք կարևոր օրենսդրական փոփոխություններ, որոնք էական փոփոխություններ են բերելու մեր հարկային համակարգում և ընդհանրապես եկամուտների հայտարարման համակարգում. Ես ուզում եմ ենք արձանագրենք, թե ինչի համար են այս փոփոխությունները արվում և ինչ նպատակի են ծառայելու այս փոփոխությունները. Ըստ էության, այս փոփոխությունները արվում են մեր պետության, Հայաստանի Հանրապետության պոտենցիալը մեծացնելու համար, և այս համակարգերով էականորեն փոփոխության պետք է ենթարկվի քաղաքացի պետություն հարաբերությունները, և ես կարծում եմ, որ այս փոփոխություններով ընդհանուր առմամբ պետք է փոփոխության ենթարկվի կրկին, ուզում եմ ընդգծել, Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի վերաբերյալ մեր ընկալումները և պատկերացումները. Ըստ էության, Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն այն համախառն գումարն է մեր ազգային պետական այն գրպանն է, որտեղ կուտակում են միջոցներ և որից ծախսում են միջոցներ։ Եվ երբ ամեն առիթով հասկանալիորեն և արդարացի կերպով բարձրացվում են տարաբնույթ տնտեսական, սոցիալական, ենթակառուցվածքային հարցեր, մենք բոլորս պետք է արձանագրենք, որ այդ հարցերի լուծման ժամանակը, արագությունը, որակը կախված է նրանից, թե մեր հանրապետությունը և մեր պետությունը ինչպիսի պոտենցիալ ունի, ինչպիսի հարաբերությունների մեջ են գտնվում քաղաքացիները և կառավարությունը, և ինչպիսի թափանցիկությամբ են աշխատում կառավարությունը և քաղաքացիները։ Մենք գիտենք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները արդարացի կերպով երկար տարիներ Հայաստանի կառավարությունից պահանջել են և շարունակում են պահանջել թափանցիկություն։ Ես կարծում եմ, որ մեր կառավարությունը այս առումով շատ թափանցիկ է, առավել թափանցիկ է, քան Հայաստանի որևէ կառավարություն եղել է, բայց մենք այս թափանցիկության պրոցեսում կառավարության գործունեության շարունակելու ենք առաջ գնալ։ Մյուս կողմից կարծում եմ, որ ի վերջո թափանցիկությունը պետք է դառնա ազգային մտածելակերպ և մենթալիտետ, որովհետև ի վերջո կառավարության անդամները այդ կարգավիճակում հայտնվում են ոչ իծնե, նրանք դա քաղաքացի են, և քաղաքացիական կյանքում արդեն թափանցիկության կանոնների որդեգրումը պետք է մեզ բոլորիս օգնի, որ հետագա կյանքում անկախ նրանից մեր ինչ կարգավիճակ կունենանք և ինչ կարգավիճակում կաշխատենք, այդ թափանցիկությունը դառնա ուղղակի սովորական։ Այնպես որ ես կարծում եմ, որ շատ կարևոր է, որ մենք ունենանք քաղաքական կամք այս բոլոր փոփոխությունները կյանքի կոչելու հետևողականորեն, և տվյալ ժամանակաշրջանում երկու շատ սկզբունքային փոփոխություն կա, դրանցից մեկը գույքահարկի համակարգում մեր առաջարկած նոր համակարգն է, և երկրորդը ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարման համակարգի ներդրումը։ Ընդ որում, այս համակարգի կարևորությունն ու անհրաժեշտությունը մենք արձանագրեցինք մեր հակաճգնաժամային ծրագրերի իրականացման համատեքստում, երբ որ բախվեցինք այն իրավիճակին, որ երբեմն հնարավոր չի լինում որոշել ի վերջո ով է սոցիալապես անապահով և ով է սոցիալապես ապահով, ով է, որ ունի ռեալ պետական 60,000 դրամ կամ 100,000 դրամ աջակցության կարիքը, ով է, որ չունի այդ կարիքը, և մենք ակնհայտորեն բախվել ենք իրավիճակների, երբ որ մարդիկ, ովքեր ակնհայտորեն չունեին այդ աջակցության կարիքը, ստացել են դա, և մարդիկ, ովքեր ունեին այդ աջակցության կարիքը, չեն ստացել։ Եվ մենք արձանագրեցինք, եթե մենք ունենայինք եկամուտների համընդհանուր հայտարարման մեխանիզմ, ըստ էության շատ չենք տանջվի այս թեմայի վրա, և մեր համար, մեր աջակցություն ունեցող քաղաքացիների պատկերը պարզ կլիներ ընդամենը 1-2 համակարգչային գործողություն կատարելու արդյունքում։ Ընդ որում, այդ պատկերը մենք կունենայինք
անուն ազգանուն հեռախոսի համար հասցեով, ինչը կհեշտացներ նաև այդ օգնությունը տեղ հասցնելը, որովհետև եկեք արձանագրենք, որ մենք նույնիսկ մի քանի ծրագրերով շաբաթներ ենք ծախսել ուղղակի, որպեսզի գտնենք այն մարդկանց, ովքեր ում այդ գումարը պետք է տանք։ Եվ սա իր հերթին բերել է լրացուցիչ բարդությունների, առավել ևս, որ մենք, ինչպես ասացի, համոզված չենք, որ գտել ենք հենց այն մարդկանց, ում պետք է գտնեինք, մի շարք դեպքերում չենք գտել այն մարդկանց, ում լավ կլիներ, որ գտնեինք։ Այնպես որ իսկապես եկել է ժամանակը ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարման համակարգի ներդրման, և այսպիսի բարեփոխումներ անելու համար շատ լուրջ քաղաքական կամք է պետք, և մենք ունենք այդ քաղաքական կամքը։